Հարգելի գործընկերներ, խնդրում եմ զբաղեցնել տեղերը, նիստը սկսված է։ Գուրգեն Բաղդասարյան, համեցեք հաջորդ հարցի համար։ Պարոն վարչապետ, համեցեք կենտրոնական ամբիոնի մոտ։ Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, նոյեմբերի 29-ին հայկական ժամանակ օրաթերթում ձեր կողմից հրապարակվել էր մի հոդված, եւ ես կուզենայի այդ հոդվածից մեջբերում անել եւ հարցը տալ։ Այլընտրանք այն էր, որ դիմեի ժողովրդին ասեի ժողովուրդ ջան, իրավիճակը այսպեսին է, կամ պիտի հանձնենք 7 շրջանները առանց Ղարաբաղի կարգավիճակի, կամ պատերազմ է։ Մարդիկ ինչ պետք է ասեին։ Պիտի ասեին ոչ, մենք կկանգնենք եւ կկռվենք հանուն մեր հայրենիքի։ Ու պատերազմը կսկսվեր ու կստացվեր, որ Հայաստանը պատերազմ սկսեց։ Եթե ասեի չէ, որ չէ, պետք է հանձնենք, մարդիկ պիտի ասեին Նիկոլ Դավաճան փակագծերի մեջ, ու էլի պատերազմ պիտի սկսվեր։ Որևէ փուլում, այդ թվում թուրք-ադրբեջանական զորավարժությունների շրջանում գնայի թուրքերին ասեի, եկենք առանց պատերազմի լուծենք հարցը, պիտի ասեին կոնկրետ ժամանակացույց տուր։ Երբ ես տարածքները հանձնում, ստորագրեի պիտի ասեին էլի ճակերտների մեջ Նիկոլ Դավաճան, ստորագրեի պատերազմը սկսվել էր։ Պարոն վարչապետ, ձեր այս գրառման եւ այսօրվա ձեր ելույթից ես որոշակի հակասություններ եմ նկատում։ Հիմա ասեմ ինչի համար։ Դուք ձեր ելույթում ցույց տվեցիք մի թուղթ կամ հետազոտություն, համաձայն որի կրիտիկական ենթակառուցվածքների կշռով Ադրբեջանը մեզ գերազանցում էր տաքս 1 հաշվով։ Իսկ եթե ավելացնենք էներգետիկ, տրանսպորտային եւ սպառազինությունը 21 հաշվով։ Ստացվում է, որ դուք ունեցել եք բավականաչափ ինֆորմացիա եւ որպես գլխավոր հրամանատար ենթադրում եմ էլի ավելի շատ ինֆորմացիաներ եք ունեցել, բայց պատերազմը տեղի ունեցավ այն պատճառով, որ այդ պիտակ այդ տերմինը իր գործունեությունը հնարավորինս պակասի։ Կարծում եմ այդ բառը չուզեցա այս օգտագործել, որ Նիկոլ Դավաճան տերմինն եմ։ Հա։ Ինչի այդքան ասում են, դուք էլ ասեք, ինչ է։ Շնորհակալություն ամեն դեպքում ձեր մոտեցման համար։ Ես էլի եմ ասում, իրական հակասություն չկա։ Դա իմիջիայլոց ոչ թե հոդված է հայկական ժամանակում, դա գրառում է իմ Facebook-յան էջում։ Բայց ես հա, չէ, բանի ձեզ համար չէ, ուղղակի փաստացական մասը ճշգրիտ պահելու համար։ Բայց նաև ուզում եմ ընդգծել, որ նաև այո եղել է, այդ քննարկումներ եղել է, այդ իրավիճակ եղել է, բայց ես նաև դրա համար էր, որ ես ասացի, որ 2020 թվականի օգոստոսի 21-ին անվտանգության խորհրդի նիստում գլխավոր շտաբի պետը պաշտպանության նախարարի ներկայությամբ զեկուցել անվտանգության խորհրդին, որ Արցախյան ուղղությունում մենք կարող ենք արկա ուժերով միջոցներով ոչ մի քայլ հետ սկզբունքով հետ մղել, ձախողել հակառակորդի հարձակումը եւ ջախջախել նրա խմբավորումները։ Հասկանում եք, այս իրավիճակում, երբ որ զինված ուժերը գալիս ասում են, գիտեք ինչ, մենք խնդիր չունենք։ Մենք կարող ենք ջախջախել։ Պատկերացնում եք, մենք ասենք եկեք ազատագրված տարածքները վերադարձնենք, հրաժարվենք Ղարաբաղի ինքնորոշման սկզբունքից։ Այդ հետո է, որ իրանք ասում են, մենք ասել ենք, վայ, գնացեք, հանձնեք, հանձնվեք, այդ տենց բան անեին նույն վարկանին կասեք, դիմումը գրի գնա։ Ինչ իրավունք ունեն տենց բան ասել։ Այդ ես չէի ուզում ասել, բայց հիմա բաներ արձագանքներին հետևել, ընդ որում ես ասել, ինչ որ ասում եմ, ապացուցելի է։ Սա այսօր ես հատուկ չեմ ասում այնպիսի բաներ, շատ բաներ կարող եմ ասել։ Այսօր ասում եմ բաներ, որոնք ապացուցելի են, ապացուցելի։ Եվ հետևաբար, բայց ձեր ասած իրադրությունը ես նաև մեջ բերեցի սեպտեմբերի 27-ին այս ամբիոնին իմ ասածը։ Դա էլ եմ ասել, որ մենք ինչ ընտրության առաջ ենք, ինչ տարբերակներ ունենք։ Գիտեք, կարող եք դուք վերապահում ներկայացնել ժամանակացույցի առումով, թե որ մասը որ ժամանակում պետք էր ասել։ Դա մոտեցման հարց է։ Ես ձեզ ավելին ասեմ։
Ուրիշ բան կարող էի անել, ես կարող էի գալ 2018 թվականին կամ 18 թվականին ուրիշ խորհրդաններ 19 թվականին, ասեի, որ ժողովուրդ ջան, մենք ստացել ենք սենց ժառանգություն, մենք ուրիշ տարբերակ չունենք։ Բայց ես չեմ արել դա, որովհետև ես մտածել եմ, նախ զինված ուժերը զեկուցել են, որ իրենք կարող են խնդիր լուծել, սա շատ կարևոր հանգամանք է։ Եվ երկրորդն է, եթե մենք կարող ենք մեր իրավունքները պաշտպանել, ինչի պետք է մենք գնանք միակողմանի զիջումների։ Ես ցավալի փոխզիջումների մասին խոսել եմ այն ժամանակ, երբ որ հասկացել եմ, որ մենք մոտենում ենք մի գծի, որտեղ արդեն պարզա լինելու, որ մենք չենք կարողանում մեր խնդիրը լուծել։ Նկատի ունեմ այդտեղ գիտեք ինչ օրինակ հատվածներ կա կամ արձագանք եք ես բան կանեմ։ Արձագանք։ Շնորհակալություն պատասխանի համար։ Պարոն Փաշինյան, բայց հիմա տեսեք այդ թուղթը, որ դուք այսօր ներկայացրիք, դա ենթադրում է վաղուց է եղել։ Ու եղել են էլի բաց է, որ հաստատ կառավարության անդամներից տեղյակ են եղել, որ մենք ինչով ենք զիջում Ադրբեջանին։ Իմ ասածը նա է, որ այդ որոշումը կայացնելու համար արդյոք արժել այս սպիտակավորման այդ տերմինից խույս տալ։ Ստացվում է այնպես, որ հիմա պատերազմը տեղի ունեցավ, եթե տրամաբանության հաջորդականությամբ ենք նայում, պատերազմը տեղի ունեցավ, որ այս տերմինը չօգտագործի թամեն։ Կամ կոպիտ ասած, ոնց որ դեմը դնելու ոչ մի բան չլինի։ Չէ։ Դուք Պարոն Բաղդասարյան, դուք ուղղակի ստիպեցիք, որ ես մի շերտ էլ ավելացնեմ փակագծեր բացելու։ Զինված ուժերը ունեն կիրառման պլան։ Սովորաբար զինված ուժերը ունենում են կիրառման պլան։ Եվ զինված ուժերի հետ մեր քննարկումների տրամաբանությունը եղել է հետևյալը, որ մենք ճիշտ է միջոցներով սահմանափակենք, զիջում ենք միջոցներով, բայց որոշակի ճշգրիտ մարտավարության կիրառմամբ մենք կարող ենք մեր խնդիրը լուծել։ Եվ դա արտահայտվել է զինված ուժերի կիրառման պլանի տեսքով։ Ես հրապարակային չեմ կարող ասել, բայց դուք պետական գաղտնիք կրելու իրավունք ունեցող մարդ եք, եւ եթե դա ձեզ հետաքրքրի, ես ձեզ կարող եմ դա շատ կարճ 1-2 նախադասություն պետք է ասեմ, թե ինչի իմ ասածի էությունը բովանդակությունը ինչի մեջ է։ Ես պատերազմի ողջ ընթացքում ըստ էության հարց եմ դրել, թե մենք ինչի այդ կիրառման պլանը, որը ներկայացվել է վարչապետին, հաստատվել է, ինչի այդ կիրառման պլանը չենք իրականացնում։ Եթե հետաքրքրի ձեզ, ես 1-2 նախադասությամբ կասեմ, թե դա ինչի մասին է։ Շնորհակալություն։ Արկադի Խաչատրյան, համեցեք։ Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, հարցս կվերաբերի կորոնավիրուսի տնտեսական հետևանքների չեզոքացմանը եւ կառավարության միջոցառումների արդյունավետությանը։ Եթե ուսումնասիրենք զեկույցի մեջ ներկայացված աղյուսակի թվերը, կարելի է փաստել հետևյալի մասին, որ ընդհանուր առմամբ հետևանքների վերացման ուղղությամբ կառավարությունը ծախսել է 210 միլիարդ դրամ, շուրջ այդքան գումար, որից առյուծի բաժինը 82%-ը վերաբերում է վարկերի տրամադրմանը, սուբսիդավորմանը եւ այլն։ Արդյոք, պարոն վարչապետ, եթե փորձենք ամփոփել 20 թվականը, արդյոք դուք շարունակում եք համարել, որ գոյատևման խնդիր ունեցող մարդկանց եւ բիզնեսներին 82% աջակցություն կոչել եւ ուղղորդել դեպի բանկեր, սա որպես առաջին հարց։ Երկրորդ հարցադրումը, որը կապված է առաջին միջոցառման հետ։ Տեսեք, ընդհանուր 210 միլիարդից շուրջ 44%-ը, ավելի ճշգրիտ 92.7 միլիարդ ուղղվել է առաջին միջոցառմանը։ Սրանք նպատակային վարկերն են, որոնք տրվում են ռեզիդենտ տնտեսավարողներին, եւ այդ միջոցները կարող էին օգտագործել հարկային պարտավորությունների կատարմանը, կարող էին ուղղվել աշխատավարձի վճարմանը, հումքի ձեռբերմանը եւ այլն եւ այլն։ Ինչպիսի պատկեր ունենք այստեղ։ Տեսեք, այս ստացված նպատակային վարկերից, պարոն վարչապետ,
49.4 միլիարդ դրամ կամ ընդհանուր այդ աջակցության շուրջ 1/4-ը ըստ էության ուղղվել է հարկային պարտավորությունների կատարմանը։ Միևնույն ժամանակ 19.4 միլիարդը ուղղվել է աշխատավարձների վճարմանը։ Այսինքն գոյատևման այդ խնդիր ունեցող բիզնեսները ըստ էության շուրջ ընդհանուր աջակցության 1/3-ը կամ 70 միլիարդի կարգի ուղղվել է հարկային պարտավորությունների կատարմանը եւ աշխատավարձների վճարմանը։ Արդյոք այդուհանդերձ համարում եք, որ սա աջակցություն է եւ գործընկերություն է պետության կողմից մեր բիզնեսին։ Ես անկեղծ ասած լավ չեմ հասկանում ինչ վատ բան կա դրանում, երբ որ պետությունը աջակցել է բիզնեսին, որ իր աշխատողների աշխատավարձը վճարի։ Բա որ այդ մարդիկ, որ աշխատել են աշխատավարձ չստանային, դա լավ էր։ Բայց հետո պիտի ասեինք, եկեք սոցիալական աջակցության ծրագիր անեինք, այդ մարդկանց փարոսով աջակցության տանք, հացի փող տանք, ջրի փող տանք, բայց օգնել ենք մարդիկ իրանց լիարժեք աջակցությունը ստացել են։ Սա մեկ։ Երկրորդը, աջակցել ենք, որ վճարեն հարկերը։ Այդ հարկերի վճարումով է նաև առողջապահության ոլորտում նոր կարողություններ են ծավալվել, նոր սարքավորումներ են ձեռք բերվել, զինված ուժերի սպասարկումն է, մատակարարումն է իրականացվել, ասենք ինչու՞մ է վատ։ Մենք ոչ մեկին ընդ որում չենք պարտադրել, մենք չենք ասել, ձեզ պարտադրում ենք, եկեք սա վերցրեք եւ ծախսեք այսինչ նպատակի համար։ Մենք ստեղծել ենք հնարավորություն եւ առաջին միջոցառումը ընդ որում այդ միջոցառման մեջ եղել է նաեւ պարոն Գրիգորյան ճիշտ եմ հիշում, չէ՞, հումքի ձեռքբերման տող ա եղել, տարբեր տողեր են եղել եւ մենք այսպես ասած աջակցության մենյու ենք առաջարկել, մարդիկ որից ուզեցել են օգտվել են։ Եվ կարծում եմ դա է, այսինքն մարդկանց ընտրություն, հա, ընդ որում, այս աջակցության ծրագրերը մենք ինքներս մեզ չենք հորինել։ Մենք հավաքել ենք այն ազդակները, որոնք ստացել ենք բիզնեսից, ընդ որում շատ կարևոր եմ համարում, որ խորհրդանական մեր գործընկերների ներկայությամբ են եղել այդ բոլոր քննարկումները մասնակցությամբ եւ խնդիր ա դրվել, որ իրանք գնան բիզնեսի հետ շփվեն, խորհրդանական հանձնաժողովներում քննարկումներ կազմակերպեն, նաև կառավարության հասկանան բիզնեսը ինչ աջակցություն է ակնկալում մեզնից եւ այդ ազդակները ձևակերպելով կայացրել են որոշումներ։ Ես անկեղծ ասած չհասկացա ձեր քննադատությունը ինչի մեջ է։ Մարդկանց աջակցել ենք, որ մարդիկ աշխատավարձ ստանան։ Բիզնեսը իր եկամուտից զրկվել է, ինչի վրա է ծախսում։ Ծախսում է բանի վրա, աշխատավարձի վրա, ծախսում է հարկերի վրա, ծախսում է հումք ձեռք բերելու վրա։ Ենթադրենք ինքը այդ ծախսը պիտի աներ։ Պետությունը աջակցել է ինքը ազատված գումարը, որ պիտի ծախսեր աշխատավարձ տալու վրա, իր ազատ իր տնօրինության տակ է մնացել, ինչի վրա ուզեցել է ծախսել է, ինչն է վատ է։ Արձագանք։ Պարոն վարչապետ, խնդիրը հետևյալն է։ Գոյատևման խնդիր ունեցող բիզնեսը կամ մարդը լոկդաունի պայմաններում կամ դրանից հետո, երբ որ չունի շրջանառություն, չունի եկամուտներ, արդեն ունի նախկինում վերցված վարկեր եւ սպասարկման խնդիր։ Ունի հարկային պարտավորություն, որ օրինակ ապրիլի 20-ին պիտի կատարեր։ Այդ թվում կանխավճարներ շահութարկի գծով եւ այլն։ Փոխանակ օրինակ այդ պահի դրությամբ իդեպ մենք առաջարկել ենք եւ նախագիծ էինք ներկայացրել անհապաղ հարկային արձակուրդ տրամադրելու վերաբերյալ, որպեսզի ապրիլի 20-ին հենց այդ հետաձգումը լիներ։ Դա կլներ աջակցություն, որպեսզի շրջանառու միջոցները պահպանվեր իրենց մոտ եւ կարողանային հաղթահարեին ճգնաժամը։ Հարկային արձակուրդը տրամադրվեց, բայց մեկ եռամսյակ ուշացումով։ Ցանկացած ուշացված որոշում եւս ազդում է դրա արդյունավետության վրա։ Բիզնեսը երբ որ վարկ է վերցնում, վարկային ծրագիրը ինքը արդյունավետ է զարգացման ծրագրերի համար, բայց որpեսզի մենք մտածենք զարգացման ծրագրի գոնե լոկդաունից հետո պետք է հաղթահարել այդ ճգնաժամը, դուրս գալ այդ վիճակից, նոր մտածել ծրագիր։ Դա հրաշալի ծրագիր է այլ պայմաններում, երբ որ լոկդաուն չկա եւ զարգացման ծրագրեր ենք առաջարկում։ Լոկդաունից հետո վարկ վերցնել, որպեսզի հարկ վճարել պետությանը եւ պետությունը ասի ես քեզ աջակցեցի, այսինքն վարկ է վերցնում, որպեսզի վճարի պետությանը, պարոն վարչապետ։ Ոնց կարող ենք դա արդյունավետ կամ գործընկերային քայլ համարել այդ պահին լոկդաունի եւ դրանից անմիջապես հետո խնդիրը սրա մասին է։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան, մենք անվերջ կարող ենք վիճել, ներողություն, ոչ թե վիճել, այլ բանա վիճել, բայց հարցի պատասխանը բիզնեսն ինքն է տվել։ Ամենալայնածավալ կիրառված ծրագիրն է, ճիշտ է։
Մարդիկ եթե գնացել օգտվել են այդ առաջարկից, նշանակում է իրանք համարել են, որ դա առաջարկա, որ իրենց հետաքրքիր է, հետաքրքիր չլինեին կբոյկոտեին, հայտարարություն կանեին, որ մենք չենք օգտվում այս ծրագրից, որովհետև սա վատ ծրագիր է, ընդհակառակ այդ ծրագիրը հետագայում լավարկելու այլ կարծեմ նույնիսկ կոմունալ վարձերի տողնել կար։ Այսինքն մենք ընդհակառակը մենյուն ավելացրել ենք այդ թվում սարքեր ձեռք բերելու համար։ Այսինքն մենք պոտենցիալ ծախսը վերցրել ենք բիզնեսի, բիզնեսը ինչ ծախս է անում։ Անում է տալիս է աշխատավարձ, ասել ենք աջակցում ենք։ Տալիս է կոմունալ վճար, ասել ենք աջակցում ենք։ Ձեռք է բերում սարքավորում, ասել ենք աջակցում ենք։ Վճարում է հարկ, ասել ենք շահութահարկի կանխավճարը վերացնում ենք։ Այսինքն մենք ըստ էության ամբողջ ծառավղով բիզնեսի ամենածանր ծախսերի կատարման գործում աջակցել ենք։ Պրետենզիան ինչի մեջ է, ես չեմ հասկանում։ Շնորհակալություն հաջորդ հարցի համար Նազելի Բաղդասարյան, համեցեք։ Պարոն վարչապետ, կառավարության մեր որդեգրած սկզբունքներից եւ կառավարության ծրագրի անբաժանելի մասն էր մեր ուշադրությունը բանակին եւ զինված ուժերին, դրա վառապացույցը բանակի ֆինանսավորման ավելացումն է։ Եվ թերևս շատ է քննադատվում այն մոտեցումները եւ այն բարեփոխումները, որոնք իրականացվել են նախորդող ժամանակահատվածում, կուզենայի ձեր անդրադարձը նախորդ 1 տարվա ընթացքում կառավարությունը ինչպիսի միջոցներ է ձեռնարկել, ինչ քայլեր է արել այս ուղղությամբ եւ մասնավորապես պատերազմի ընթացքում ռազմական նշանակության արտադրանքի մատակարարումը, ծավալները եւ ուղիները ինչպես են կարողացել իրականացնել։ Շնորհակալություն։ Գիտեք, ես ձեզ ուղիղ պետք է ասեմ եւ անկեղծ պետք է ասեմ, օրինակ շատ է խոսվում այն մասին, որ մատակարարումների եւ մասնավորապես բանակի մատակարարումները ուղեկցվել են կոռուպցիայով, ոչ միայն հեղափոխությունից առաջ եւ այլև հեղափոխությունից հետո։ Ես ձեզ անկեղծ ասեմ, կան քրեական գործեր հարուցված, ես մի բան կարող եմ միայն ասել, որ ինչպես եւ ասել եմ, դա համակարգային կոռուպցիա չի եղել, եթե նույնիսկ եղել է։ Բայց մենք ինչ ենք արել, բանակի խնդրեմը, երբ որ ես 2016 թվականին ազգային ժողովի պատգամավոր եմ եղել եւ կամավոր եմ եղել ապրիլյան պատերազմի այդ ժամանակահատվածում եւ շփվել եմ զինված ուժերի հետ, ամենաբարձր մակարդակով նկատի ունեմ պաշտպանության նախարարի, մի հարց է դրվել, ասել ամենամեծ խնդրեմը սպայական աշխատանքի գրավչության հարցն է, որովհետեւ ստանում են ցածր աշխատավարձեր։ Մենք եկել ենք մի տարվա ընթացքում բանակի աշխատավարձերը էականորեն ավելացրել ենք։ Մենք սպայական շերտ կա, ում մի ամսական կտրվածքով 50,000 դրամով, 60,000 դրամով աշխատավարձ ավելացել։ Դուք պատկերացնում եք Հայաստանում ամիսը 50,000 դրամ աշխատավարձ ավելանա։ Հաջորդը սպառազինությունների հետ կապված ըստ էության այդպիսի ծախս չի եղել, որը ընկալելի տրամաբանության մեջ է եղել, մենք բանակին մատակարարել ենք ամեն ինչ, սննդի հարց է եղել, լուծել ենք, հագուստի հարց է եղել, լուծել ենք, արկի հարց է եղել, լուծել ենք։ Իմիջիայլոց անվտանգության խորհրդում 3 քննարկում կար եւ կար աղյուսակը, թե 2018 թվականից հետո մինչեւ 20 թվականի սեպտեմբերի 27-ը ինչ ձեռքբերումներ են եղել մեր զինված ուժերին։ Եվ գիտեք, որ ես նախկինում թիվը հրապարակել եմ, զինված ուժերի ֆինանսավորումը բյուջեով մենք ավելացրել ենք միանգամից 28%-ով։ Պատկերացնում եք, 19 թվականի բյուջեում 18-ի համաձ 28%-ով ավելացել է ռազմական ծախսերը։ Ինչ վերաբերում է բարեփոխումներին, սննդի համակարգի բարեփոխումը կարծում եմ իրան արդարացրել է։ Եվ մենք բազմաթիվ երևույթների հետ ենք գործ ունեցել եւ պայքարել, սկսած հրազենային զենքի ձեռքբերումներից վերջացրած ժամանակակից զենքերի ձեռքբերումներով։ Հայ միջայլոց
շատ է խոսվում այն մասին, թե ինչն է ի վերջո հրահրել պատերազմը։ Պատերազմը հրահրող ամենամեծ գործոնը եղել է այն, երբ որ մեր հակառակորդը տեսել է, որ Հայաստանի Հանրապետությունը դառնում է որակապես այլ կարգի պետություն։ Եվրոպայի առաջ 19 թվականը մենակ մենք չենք, չէ՞ տեսել, իրանք էլ են, չէ՞ տեսել։ Ինչա կատարվել 2019 թվականին Հայաստանում։ Եվ պատերազմի ամենամեծ բանը հրձիքը եղել է Հայաստանում տեղի ունեցող խորը բովանդակային եւ համակարգային փոփոխությունները։ Եվրոպայի տարածաշրջանում Հայաստանը ամենաբարձր տնտեսական աճն է ունեցել 2019 թվականին։ 2 տարի անընդմեջ Հայաստանը միջազգային հեղինակավոր հանդեսների կողմից ճանաչվել է տարվա երկիր, մի անգամ տնտեսական առումով, մի անգամ քաղաքական առումով։ Բայց դա եղել պատերազմի հրձիք, եթե տեսնեին, որ Հայաստանի անկումը շարունակվում է, էլի կսպասեին, պատերազմ չէին անի, որովհետև ինչքան անկումը շարունակվեր, այնքան ավելի հեշտ կլներ։ Ընդհակառակը թռիչքի պահին է պետք հարվածել, որ հնարավորություն չունենա այդ երկիրը ավելի դիմակայելու ռեսուրսներ կուտակի, սրա մասին է խոսքը։ Թե չի ասում են, ասել ես բան, Արցախը Հայաստան է։ Այո, դուք ասել եք Արցախը Ադրբեջան է, մենք ասել ենք Արցախը Հայաստան է։ Դուք ասել եք Արցախը Ադրբեջան է, պետք չի որ ինքը բանակցություններին մասնակցի։ Սահման եք գծե, այո, օրենք եք ընդունել, որ Արցախը Ադրբեջան է։ Արձագանք։ Պարոն վարչապետ, շարունակելով ձեր միտքը, կուզենայի, որ դուք վերահաստատեք, որ այն մոտեցումները եւ այն բարեփոխումների ծրագիրը, որը մեկնարկել է զինված ուժերում, շարունակական է լինելու եւ անկախ այս իրավիճակային փոփոխությունից, ես կարծում եմ, որ միայն այդ եղանակով կկարողանանք հետագայում կանխել նման մարտահրավերները։ Շնորհակալ։ Այո, շարունակական է լինելու, բայց բարեփոխումների շրջանակն ու բովանդակությունը շատ ավելի ընդլայնված է լինելու։ Եվ ես ուզում եմ արձանագրենք, որ մենք Ռուսաստանի Դաշնության մեր գործընկերների հետ պայմանավորվածություն ենք ձեռք բերել, որ այս հարցում բանակի բարեփոխումների հարցում մեր համագործակցությունը առավել սերտ պիտի լինի։ Այդ թվում եւ ռազմական կադրերի ուսումնառության գործընթացում Ռուսաստանի մեր գործընկերները պատրաստակամություն են հայտնել ավելի մեծ թվով մեր կուրսանտների իրենց ռազմաուսումնական հաստատություններում կրթությունը ապահովել եւ ես ուզում եմ Ռուսաստանի մեր գործընկերներին այս պատրաստակամության համար շնորհակալություն հայտնել, որովհետեւ ի վերջո լավ եկեք Պաշտպանության նախարարը, քանի որ ինքը մասնագիտությամբ զինվորական, ինքը այդ հարցերը շատ է բարձրացնում։ Շատ լավ ծրագիր է, օրինակ պատիվ ունեմ ծրագիրը, շատ լավ ծրագիր է, բայց երբ որ զինվորականների հետ մենք շփվում ենք, իրանք ինչ հարց են բարձրացնում, ասում են շատ լավ։ Բայց զինվորական կրթությունը պետք է սկսի ավելի ցածր մակարդակից։ Այո, չենք բացառում, որ եւ մենք ունենք տաղանդավոր զինվորականներ, որոնք հենց ի առաջին մասնագիտությամբ զինվորական չեն։ Այո։ Բայց իրանք գտնում են, որ զինվորականը պետք է, այսպես ասած, պատանեկան տարիքից որոշում կայացնի եւ ինքը այդ ցիկլի մեջ մտնի, որպեսզի ինքը դառնա ուղնուծուցով զինվորական։ Հա, եւ իմչալոց պարոն Քոչյանը հուշում է, որ բոլոր երկրների բանակները հենց այս տրամաբանության վրա են հիմնված։ Այո, լինում է, երբ որ մարդը եւ մեր պատմության բերումով մենք այդպես ա եղել։ Մարդիկ Արցախյան ազատամարտում ներգրավել են, հետո բանակի կայացման գործ եւ այլն, բայց հիմա պետականության այս փուլում մենք պետքա տրամաբանությունը փոխենք։ Շնորհակալություն, հաջորդ հարցի համար Արմեն Խաչատրյան, համեցեք։ Շնորհակալություն։ Հայաստանի Հանրապետության տնտեսության զարգացման համար իհարկե կարևորագույն դեր ունի հանքարդյունաբերությունը եւ ինչպես դուք նշեցիք, միանգամայն ճշմարտությունը, որ ապագայում պղնձի հարցնահանումը լուրջ հեռանկարներ ունի եւ կարող է մոտ ապագայում դառնալ մեր երկրի տնտեսության լոկոմոտիվը։ Հարցս վերաբերում է Քաջարանի պղնձամոլիբդենային կոմբինատին։
որպես ամենախոշոր հանքարդյունաբերող իմ եւ հանրության մեջ բավականին լուրջ կասկածներ կան, որ այդ հիմնարկը աշխատում է ոչ այնպես, ինչպես որ սահմանված է օրենքով եւ հանրությունը լուրջ կասկածներ ունի, որ մեր ազգային հարստությունը պղինձը եւ մոլիբդենը արտահանվելու ընթացքում, արդյունաբերելու ընթացքում զգալի մասը փոշիացվում է, մսխվում է կամ յուրացվում է։ Արդյոք չեք կարծում, պարոն վարչապետ, որ նախքան մեր տնտեսական զարգացման հեռանկարներին անդրադառնալը նախ պետք է հասկանանք, թե ինչ է կատարվում այս հիմնարկում եւ նմանատիպ հիմնարկում, արդյոք երբ է օբյեկտիվորեն աուդիտ արվելու այս հիմնարկները, որպեսզի դետալ առ դետալ հնարավորություն ունենանք ներկայացնել հանրությանը, այս կասկածները փարատվեն, որից հետո հասկանանք, թե զարգացումները ինչ ուղղությամբ են տանում։ Այսքանը։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան, պիտի քանի որ հարցը բարձրացրեցիք, ես անկեղծ պիտի ասեմ, որ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի միջազգային գործընկերների, այսինքն այդ գործում ներգրավված միջազգային գործող անձանց կողմից մենք վերջին շրջանում ստացել ենք որոշակի ահազանգեր, որ այնտեղ կան խնդիրներ եւ նույնիսկ կարող եմ արձանագրել, որ ուղիղ առնչություն ունեցող մարդիկ այդ գործի հետ մեզ ահազանգում են, որ կարող են լինել չարաշահումներ, մեքենայություններ, այդ թվում կապիտալը Հայաստանից դուրս հանելու իմաստով։ Սա ահազանգ է, որը պետք է ստուգվի եւ կարող եմ ասել, որ ինչքան ես տեղյակ եմ, պետական եկամուտների կոմիտեում հարուցված է քրեական գործ։ Իրականացվել են մի շարք հարցումներ եւ այդ հարցումներին պատասխանները սպասում են մեր իրավապահները, բայց ես կուզենայի անդրադառնալ ձեր բարձրացած հարցի քաղաքական կողմին։ Այո, Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը ազգային հարստություն է, բայց արդյոք այդ ազգային հարստությունը հարստացնում է ազգին, թե այդ ազգային հարստությունը հարստացնում է էլի կներեք արտահայտությանս որոշակի կոռումպացված շրջանակների։ Սա հարց է, որի պատասխանը այո ամենայն մանրամասնությամբ պետք է ստանալ, բայց պետք է ստանալ օրինականության, արդարության, տրամաբանության շրջանակներում։ Եթե այդքան խորացանք, եկեք վերադառնանք 2000 ականներ եւ տեսնենք, թե ինչպես է սեփականաշնորհվել Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը, ինչ գնով է սեփականաշնորհվել, ում կողմից է սեփականաշնորհվել, ում անուններն են շոշափվում, այդ սեփականաշնորհման համատեքստում, ովքեր են հետագայում դառել սեփականատեր, ովքեր են մի մասը այդ սեփականատերերի այսօր, ինչպես են դարձել սեփականատեր, ինչ բիզնես, թե քաղաքական հանգամանքների բերումով եւ այդ հարցերին իհարկե եւ ինչ գործունեություն են ծավալում այսօր։ Դրանք հարցեր են, որոնց պատասխանը իհարկե հայ ժողովուրդը պիտի ստանա։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Այո, հարցը իրականում շատ մեծ հնչեղություն ունի, հատկապես Սյունիքի մարզում, հատկապես հենց կոմբինատում աշխատողների շրջանում, հենց Քաջարյանի բնակչության շրջանում եւ կարծում եմ այս ուղղությամբ միջոցառումները պետք է լինեն շատ գործուն եւ տեսանելի։ Վստահ եմ, որ պետությունը հանրային շահը վերդասելով պետք է ընդունի հետեւյալ սկզբունքը, որ ոչ մի կիլոգրամ, եթե կուզեք, ոչ մի գրամ ազգային հարստություն չպետք է փոշիանա մեր այս սակավ ռեսուրսների երկրում։ Շնորհակալություն։ Այո։ Իհարկե պետք է արձանագրել, որ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը նաև մեր երկրի ամենախոշոր հարկատուներից է, բայց սա իրադրությունը չի փոխում։ Իսկ ով է ասել, որ ավելի խոշոր պիտի չլինեին այդ հարկերը, կամ ավելի խոշոր չպետք է լինեին այն օգուտները, որ
Հայաստանի ժողովուրդը եւ Հայաստանի Հանրապետությունը ստանում են այդ կոմբինատի գործունեությունից։ Ի վերջո, այո, դա ազգային հարստություն է։ Հիշեցնեմ, որ Հայաստանի օրենսդրության համաձայն ազգային ընդերքը պատկանում է ժողովրդին, Հայաստանի Հանրապետությանը։ Եվ այդ ընդերքը տրվում է շահագործման եւ ոչ թե ի սեփականություն։ Շնորհակալություն։ Արման Բաբաջանյան, համեցեք։ Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, օրվա ընթացքում ձեր պատասխանների այսպես գալի մասը այսպես կամ այնպես առնչվում էր նախկին իշխանություններին եւ ըստ էության արդեն անառարկելիորեն գոյություն ունեցող խորքային պետությանը, որի մաս է դատական համակարգը եւ կարող ենք ասել, որ մարտի 1-ի գործով կայացված վերջին որոշումները Սահմանադրական դատարանի կողմից եւ դատարանի կայացրած որոշումը այլևս Ռոբերտ Քոչարյանի եւ մյուս նրա հանցակիցների վերաբերյալ ուղղակի ապացույցն է, որ իրավական քաղաքականությունը տապալված է եւ դրանում մեծապես հենց ձեր կառավարությունն է մեղավոր եւ ըստ էության այն հանձնառությունը, որ դուք վերցրիք 2019 թվականի մայիսի 20-ին, հնարավոր չեղավ իրականացնել, որովհետև ձեզ համոզեցին, որ սահմանադրական խոչընդոտ կա։ Մենք այստեղ մի քանի շաբաթ առաջ Վարչագույն դատական խորհրդի 2 անդամների էինք այստեղ ընտրում, երկուսն էլ որպես որակյալ մասնագետներ դուք էիք նրանց առաջադրել, ասացին, որ քաղաքական կամք լինի, ոչ մի սահմանադրական խոչընդոտ էլ չկա։ Ըստ էության մենք ունենք մի իրավիճակ, երբ դատական իշխանությունը անթաքույց արդեն դարձել է քաղաքական կողմ եւ առնվազն Վարչագույն դատական խորհրդի նախագահի հայտնի հայտարարությունը նոյեմբերի իրադարձություններից հետո նոյեմբերի 15-ին հենց դրա ուղիղ վկայությունն է եւ դրան հաջորդած դատական ակտերն էլ դրա ուղիղ ապացույցն են։ Ձեր ծրագրով կառավարության ամենակարևոր ուղղությունն էր ըստ էության դատաիրավական բարեփոխումների իրականացումը, ինչի արձանագրումը տապալման մենք ուրեմն նաև մի շաբաթ առաջ ականատես դարձանք դատարանի այդ կայացրած որոշմամբ։ Նախ ուզում եմ որ գնահատեք այդ որոշումը, որտեղ դուք մի անգամ հայտարարեցիք, որ մարտի 1-ի գործը բացահայտված է եւ մենք տեսնում ենք բոլորովին այլ իրողություն եւ ուզում եմ հասկանալ դուք ինչ ելքեր եք տեսնում այս իրավիճակի համար, որովհետեւ ի վերջո նաեւ ձեր իրագործած հեղափոխության հիմքում դրված է եղել արդարության հաստատումը մեր երկրում, պարոն վարչապետ։ Եվ հիմա կա բոլորովին այլ իրականություն, այլ իրողություններ, որտեղ դատական իշխանությունը դիրքավորվել է ընդդեմ ժողովրդի իշխանության, անթաքույց հովանավորելով այդ հրեշավոր շրջանակներին, մաֆիական, քրեաօլիգարխիկ, որոնք պիտի վաղուց պատժված լինեին, իսկ մենք դատական իշխանության դատական մի հատ օրենքի ուժ ստացած որևէ դատական ակտ չունենք այդ մարդկանց վերաբերյալ, այդ մարդիկ էլ այսօր քաղաքականություն մտնելու հայտ են ներկայացրել, արտահերթ ընտրություններին էլ, չգիտեմ, դաշինքներով կամ չգիտեմ ինչով մասնակցելու վերաբերյալ հայտարարություններ են անում։ Համեցեք։ Շնորհակալ եմ, պարոն Բաբաջանյան։ Դուք շատ ճիշտ նկատեցիք, որ արդարության հաստատումը միշտ եղել է մեր օրակարգի ամենակարևոր առանձնահատկություններից եւ մարտահրավերներից մեկը, եւ մենք միշտ հավատամք եւ սկզբունք ենք ունեցել, որ արդար դատական համակարգն է անկյունակարային դրույթը պետության կայացման։ Մենք հավատացել ենք, որ անկախ դատական համակարգն է անկյունակարը արդարության հաստատման։ Եվ մենք մեր բոլոր ձախողումները ձեր նշած հետևանք են այն բանի, որ մենք հավատացել ենք եւ հավատում ենք մեր իդեալներին եւ շարունակաբար եւ հետեւականորեն գնում ենք այդ իդեալների հետևից։ Որտեւ եթե 2018 թվականին մենք ուզենայինք հսկողության տակ վերցնել ամբողջ դատական համակարգը,
Դա մեզնից բացարձակապես ոչ մի ջանք չէր պահանջի, բայց մենք ինչ կունենայինք։ Մենք կունենայինք ընտրովի արդարադատության փոխարեն այլ ընտրովի արդարադատություն։ Մենք դա չենք ուզեցել եւ այսօր էլ չենք ուզում։ Եվ այսա պատճառը, որ մենք փորձում ենք գնալ ինստիտուցիոնալ բարեփոխումների ճանապարհով, եւ ես պարոն Իգիթյանի հարցին պատասխաներ կարծեմ, ասի եւ մենք դրանից տուժում ենք, որովհետեւ այո, դժվար ճանապարհ է դա։ Եվ մենք շարունակաբար հետեւական գնալու ենք այդ ճանապարհով, ոչ թե դատական համակարգը ենթարկեցնելու գործադիր իշխանությանը, այլ դատական համակարգի անկախության իրական հնարավորություն ստեղծելով եւ իրական դատական համակարգ ստեղծելով։ Եվ ես ուզում եմ, բայց նկատել հետեւյալը, որ Հայաստանի դատական համակարգում միշտ եղել է հետեւյալ process-ը, միշտ եղել է ճշմարտություն, որը հայտնի է եղել ամբողջ ժողովրդին եւ եղել է դատական ակտեր, որոնք չեն համապատասխանել ճշմարտության հետ։ Ասենք, ես վերջին շրջանում Ֆրանց Կաֆկայի վեպերը շատ եմ հիշում, այդ թվում դատավարությունը, բայց խնդիրը դղյակը դատավարությունը եւ խնդիրը հենց դրա մեջ է, որ մենք ունենք իդեալներ եւ գնում ենք այդ իդեալի եւ մենք չենք ուզում ուրիշ խամաճիկային դատական համակարգը փոխարինել մեր խամաճիկային դատարանով, որովհետեւ մենք կդառնանք այնպիսին, ինչի դեմ պայքարել ենք։ Բայց ես համաձայն եմ ձեզ հետ այն առումով, որ մենք պետք է ավելի մեծ ջանքեր գործադրենք։ Ոչ մի երկրում այդ ճանապարհը հեշտ չի եղել։ Իսկ վերջում կարող եմ ասել, որ ձեռնպահ կմնամ դատական ակտերը մեկնաբանելուց, թող իրենք իրենց կյանքով ապրեն եւ բարձեն հարաբերությունը ճշմարտության հետ։ Արձագանք չունեք։ Շնորհակալություն։ Կարեն Սիմոնյան, համեցեք։ Շնորհակալություն, պարոն Փաշինյան, դուք ձեր խոսքում նշեցիք, որ սահմանապահները պետք է պահեն սահմանը, հայ-ադրբեջանական զինվորները ես տեղակայում են վայրերում լինեն։ Ես հասկանում եմ, երբ խոսքը գնում է օրինակ այնպիսի սահմանի մասին, ոնց որ օրինակ թուրք հայկականն է, վրաց հայկական սահմանն է, բայց ինչպես եք պատկերացնում սահմանապահներ կանգնել մի սահմանի վրա, որտեղ հակառակ կողմը շփման գիծ է պահում, այսինքն խրամատներ է փորում, զինվորականներ է պահում, զորք է պահում, կոպիտ ասած։ Ինչպես է գործընթացը տեղի ունենալու։ Չէ, դուք շատ ճիշտ հարց եք բարձրացնում։ Ես բնականաբար նկատի ունեմ սահմանապահների դիմաց, սահմանապահների դեմ, եւ մենք ունենք պետական սահմանի այնպիսի հատվածներ, որ եթե դուք նկատի ունեք Ադրբեջանը, մենք ունենք այդպիսի հատվածներ, որտեղ ադրբեջանական կողմից սահմանի պահպանությունը իրականացնում են սահմանապահ զորքերը։ Ես նկատի ունեմ այդ հատվածները, որովհետև ձեր դիտարկումը իհարկե միանշանակ ճիշտ է, եւ մենք պետքա փորձենք նաեւ գուցե միջնորդների օգնությամբ եւ աջակցությամբ այդ իրավիճակը ստեղծել ադրբեջանական սահմանում։ Բայց ձեր դիտարկումը ֆորմուլայի առումով իհարկե արդարացի։ Արձագանք։ Շնորհակալություն, այստեղ կա նաև մի իրավիճակ, օրինակ Գաղափարի կողմից վերջերս տեղեկություններ ստացան, կոնկրետ նկարներով, որ ադրբեջանցիները արդեն սկսել են դիրքավորվել։ Դրան զուգահեռ մենք չունենք որևիցե, ասենք, համապատասխան, համարժեք դիրքավորում կամ բան։ Ուզում եմ հասկանալ, որոշում կա վերջնական, վերջո, երբ է հանգելու այդ հստակեցմանը։ Մենք ունենք շփման գիծ թե սահման։ Կարող եք վստահ լինել, որ մեր զինված ուժերը, պաշտպանության նախարարությունը, ազգային անվտանգության ծառայությունը եւ սահմանապահ զորքերը ամենօրյա ռեժիմով գնահատում են իրավիճակը։ Այո, մենք ունենում ենք միջադեպեր, ունեցել ենք միջադեպեր, բոլոր այդ միջադեպերը գնահատվում են եւ գնահատման արդյունքներով կկայացվեն եւ կայացվում են անհրաժեշտ որոշումներ։ Շնորհակալություն։ Ընդհանուր առմամբ, բայց ելի եմ ասում, ձեր մտքերի ընթացքը, ձեր մտահոգությունը, ձեր առաջարկած բանաձևը լիարժեք կիսում է։ Կարապետ Մղջյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, պատրաստից հետո բավականին շատ է շահարկվում
մեր ունեցած զոհերի թիվը ակնհայտորեն ուռճացված տվյալներ են հրապարակվում, եթե կան թարմացված տվյալներ մեր ունեցած կորուստների վերաբերյալ, ես խնդրում եմ ներկայացրեք, որպեսզի հնարավորինս քիչ շահարկվի, այս շահարկումներից եւս մենք փորձենք խուսափել։ Շնորհակալ եմ պարոն Մխիթարյան հարցի համար, այո, կա այդպիսի խնդիր։ Իհարկե, եթե անկեղծ ասեմ, շատ ծանր է զոհերի թվաբանություն անել, որովհետև ամեն զոհի առկայությունը ծանր է եւ այստեղ որևէ թվաբանական վարժությունը շատ ծանր է եւ տեղին չէ, բայց այնուամենայնիվ ես հասկանում եմ, որ նաեւ պետք է հանրությանը տալ տեղեկատվություն։ Կարող եմ ասել, որ այսօրվա դրությամբ մահվան վկայականներով հաստատված, ինքնությունները պարզված, մենք ունենք 3621 զոհ եւ անհետ կորածների ցուցակում ունենք 321 մարդ։ Միևնույն ժամանակ մենք ունենք ԴՆԹ հետազոտման մեջ գտնվող 201 մարմին կամ մասունք եւ մենք ունենք ավելի քան 100 նույնականացված մարմին, որ նույնականացվել են կոնկրետ հարազատների հետ, բայց հարազատները ինչ-ինչ պատճառներով, տարբեր պատճառներով առայժմ հրաժարվում են ընդունել այդ փաստը, չհասկանալի է, մեր շատ հայրենակիցներ հավատում են, որ իրենց հարազատները ողջ են, երևարված են, կան ընտանիքներ, որոնք չեն վստահում ԴՆԹ հետազոտության արդյունքներին եւ իրենց նախաձեռնությամբ արտերկրում նախաձեռնում են ԴՆԹ հետազոտություն, չնայած մենք պատրաստակամություն ենք հայտնում նման դեպքերում պետական միջոցներով իրականացնել, բայց կան դեպքեր, երբ որ ուղղակի ասում են, որ թողեք մենք մեր, որպեսզի մեզ համար ամբողջ process-ը լինի հսկողության տակ։ Այսպիսին է վիճակագրությունը եւ եթե մենք այս վիճակագրությունը այլ բան չփոխվի, որևէ բան շատ դժվար կլինի, շատ դժվար է պատկերացնել, որ կփոխվի, ինչպես եւ նախկինում հայտարարվել են, մեր զոհերի թիվը կլինի 4000-ի կարգի, ներողություն է արտահայտությունը անելու համար, պլյուս-մինուս 50, էլի ներողություն այսպիսի բառերով խոսալու համար եւ ես խնդրում եմ, որ մենք 1 րոպե լռությամբ հոտնկայս հարգենք մեր բոլոր զոհերի հիշատակ։ Շնորհակալություն։ Արձագանք ունեք։ Շնորհակալություն։ Մխիթար Հարապետյան, համեցեք։ Պարոն վարչապետ, քաղաքական ինստիտուտները ունեն որոշակի գործիքակազմ ուսումնասիրելու, հետաքննելու եւ պարզելու թե պատերազմի հետևանքները, թե նախապատերազմական ժամանակաշրջանի իրավիճակը, բայց հասկանալի նաեւ պատճառներով պատերազմից հետո մեր ոչ բոլոր հայրենակիցներն են, թե պետական ինստիտուտների նկատմամբ լծված վստահությամբ, թե իմ, թե ձեր, թե մյուս պաշտոնյաների խոսքի նկատմամբ, ես ինքս հասկանում եմ այս մոտեցումը, եւ այս համատեքստում մեր մի խումբ հայրենակիցներ հանդես են գալիս տարբեր նախաձեռնություններով, մասնավորապես առաջարկելով օրինակ ստեղծել պատերազմի ընթացքը նախկինում նախապատերազմական շրջանում իրականացված թույլ տրված սխալները տարիների ընթացքում այս ամբողջը ուսումնասիրելու եւ հետաքննելու անկախ հանձնաժողով։ Միջազգային պրակտիկայում դա հաճախ կոչվում է ճշմարտության հանձնաժողով։ Դուք որպես պետության երկրի ղեկավար, առաջնորդ,
որպես համար 1 շահագրգիռ անձ ճշմարտության ողջ ծավալների բացահայտման կուզեմ հասկանալ կառավարության, որտեղ առաջարկ արվել է կառավարությանը, նաև մենք падգամավորներն են նամակներ ստացել, կառավարության մոտեցումը այս հարցի վերաբերյալ։ Տեսեք ինչու եմ սա ասում, որովհետև նախաձեռնության հեղինակները պնդում են, որ բանակում բարեփոխումները պիտի հաջորդեն վերջնական եզրակացությանը, բայց դուք արդեն իսկ ձեր խոսքում նշեցիք, որ բարեփոխումները մեկնարկել են։ Ինչի հիման վրա են այդ բարեփոխումները մեկնարկել։ Արդյոք ամբողջական պատկերը մեզ համար հայտնի է սխալների, բացթողումների, ընդ որում թե անհատական մակարդակով որոշումների կայացման եւ թե ինստիտուցիոնալ սխալների։ Շնորհակալ եմ, պարոն Հայրապետյան, նախ ասեմ, որ բարեփոխումները մեկնարկել են, բայց այդ բարեփոխումները 1 կամ 2 օրում չեն ավարտվի հաստատ։ Դա պատկերացնում եք ինչ լայնածավալ գործընթաց է, որը անխուսափելիորեն պետք է տարիներ են տևելու դա։ Երկրորդը, ճշմարտության հանձնաժողովի հետ գաղափարը ես արդեն ասացի միանշանակ կիսում եմ։ Եվ հիմա չգիտեմ ոնց կընկալվի իմ ասածը։ Բայց կներեք, օրինակ շատ են ասում, չէ՞, որ Շուշիի անկման հետ կապված կան հարցեր։ Ես մինչև հիմա չեմ ասել հրապարակային, բայց աշխատանքային տարբեր քննարկումների ժամանակ վերջին անգամ 3 ես ասել եմ, որ ես էլ հարցեր ունեմ Շուշիի անկման հետ կապված։ Շատ կոնկրետ հարցեր ունեմ, ու շատ կոնկրետ անձանց հարցեր ունեմ, եւ այդ հարցերը այնպես չի, որ չեմ տվել նախկինում։ Որովհետև այո, ես բախվում եմ մի իրողության հետ, որ պետք է մենք գնահատենք նաև, թե զեկույցները ինչքանով են աստիճանակարգությամբ եկող զեկույցները, ինչքանով են եղել ճշմարտացի։ Եղել են այդ զեկույցների մեջ իրականությունը խեղաթյուրող տվյալներ։ Եթե եղել են իրականությունը խեղաթյուրող տվյալներ, եթե իրականությունը դիտավորել խեղաթյուրվել, թե պատահաբար, իհարկե պետք է այդ ճշմարտության հանձնաժողովը լինի, եւ իհարկե մենք պետք է այդ բոլոր հարցերի պատասխանները ստանանք, բայց տեսեք, մենք օրինակ գիտեք, որ ապրիլյան պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողով ստեղծեցինք ազգային ժողովում։ Քննիչ հանձնաժողով աշխատել է եւ եզրակացությունը իր կա, բայց այդ եզրակացությունը միջև հիմա չի հրապարակվել։ Ինչու՞։ Որտեւ այնտեղ պետական գաղտնիք պարունակող հսկայածավալ նյութ կա։ Այդ զեկույցը պետք է լինի ի գիտություն դրված պետական կառավարման մարմիններին, որովհետև առաջին հերթին այո պաշտպանության նախարարությանը, կառավարությանը, նաև ազգային ժողովին, որովհետև այո այնտեղ կան հարցերի կոնկրետ պատասխաններ, բայց այդ հարցերի պատասխանները չի կարելի հրապարակայնացնել, որովհետև դրանք վերաբերվում են հույժ գաղտնի տեղեկատվության։ Մենք իմիջայլոց փորձաքննություն ենք արել, թե զեկույցից ինչն է, որ հույժ գաղտնի տեղեկատվություն է պարունակում, եւ պարզվել է փորձաքննության արդյունքում, որ զեկույցի 90% շուրջ պետական գաղտնիք է, ինքը հրապարակման ենթակա տվյալ չի։ Հարց, բա ինչի համար է այդ աշխատանքը արվել։ Արվել է այդ ինֆորմացիան հետագա բարեփոխումների ժամանակ հաշվի առնելու։ Եվ դա է եղել նպատակը նաև ի սկզբանե։ Այո, այս դեպքում էլ պետքա, չգիտեմ, պետքա փաստահավաք խումբ ձևավորվի։ Թող փաստահավաք խումբ ձևավորվի։ Պետքա քննիչ հանձնաժողով, թող լինի քննիչ հանձնաժողով։ Այո, ելի նախկինում չեմ ասել, բայց ձեզ հայտնի հանգամանքները չեմ ասել, նաև հաշվի առնելով ելի ձեզ հայտնի հանգամանքները։ Հա, բայց հիմա ասում եմ, հիմա ես ձեզ համար հրապարակ, ինչի ես չգիտեի նախկինում։ Իհարկե գիտեի։ Բայց հաշվի առնելով ռազմաքաղաքական իրավիճակի նրբություններ, ես նախընտրում էի, որ ասել, ես եմ, այո, ինձ ասել են, որ այսպես է ճիշտ է, այսպես է ճիշտ է, ես եմ մեղավոր, ամեն ինչում ուրիշ ոչ մեկ մեղավոր չի։ Հիմա էլ եմ ասում, բայց ասում եմ նաև, որ ճշմարտությունը չպետք է թաքցվի։ Եվ այն ինչ որ ասում եմ ապացուցելի, էլի եմ ուզում։ Հիմա աղմուկներ կանեն, հերքումներ կանեն, այն ինչ որ ասում եմ,
դա ապացուցելի է, անառարկելիորեն է ապացուցելի, փաստաթղթային է ապացուցելի, աուդիո ձայնագրությամբ է ապացուցելի։ Արձագանք։ Շնորհակալ եմ։ Գաղափարը կայանում է նրանում, որ ինչպես արդեն իսկ նշեցի, քաղաքական ինստիտուտները տվյալ պարագայում նույն ազգային ժողովը դուք էլ նշեցիք ունի գործիքներ եւ պարտավոր է դրանք անշուշտ իրականացնել, կառավարությունը իր հերթին ունի, բայց տվյալ պարագայում անկախ հանձնաժողովի էությունը նաեւ կայանում է նրանում, որ չեմ բացառում նաեւ Սփյուռքի մեր համապատասխան մասնագիտական ուրեմն փորձառություն ունեցող մասնագետներ, ովքեր նաեւ հանրային վստահություն վայելում կունենան, նաեւ տեղացի մեր հայրենակիցները, սա հավելյալ գործիք է, ես ուրախ եմ, որ դուք էլ նշեցիք, որ հավելյալ այս միջոցներին եւս դեմ չեք, թե ինչ ֆորմատով կլինի, ըստ էության ժամանակը ցույց կտա առաջիկա քննարկումները, կամ թե որ չափով պիտի բացահայտ լինի, ես ինքս էլ հստակ չեմ կարող ասել, գուցե միջազգային պրակտիկան այն երկրներում, որտեղ սա ներդրվել է, հարկ կլինի ուսումնասիրել եւ հասկանալ, թե որ մասը որ չափով պետք է հանրայնացվի։ Այո, համաձայն եմ ձեզ հետ, Սփյուռքի մեր հայրենակիցների մասով, Հայաստանի Հանրապետության քաղաքացի չհանդիսացող անձանց մասով միայն մի նկատառում, մենք պետքա, եթե այդպիսի որոշում կայացնում ենք, պետքա նաև օրենսդրական որոշակի լուծումներ ունենանք պետական եւ ծառայողական գաղտնիքին հասանելիության հարցը լուծելու համար, որովհետեւ Հայաստանի Հանրապետության քաղաքացի չհանդիսացող անձինք այդ առումով նաև ավելի, այսպես ասած, սահմանափակումների ավելի խիստ ռեժիմի ներքո են գտնվում, բայց դա քաղաքական նաև նպատակարարության եւ որոշման հարցը առանձին դեպքերում պետք է նայել, դա արդեն մեր ազգային անվտանգության ծառայության, պաշտպանության նախարարության նաև խորհրդարանի գլխադասային հանձնաժողովի քննարկման եւ գնահատման հարց։ Շնորհակալություն։ Արփի Դավոյան, հանում եք։ Սարգիս Ալեքսանյան։ Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, պատերազմի օրերին հոկտեմբերի 4-ին Շուշիի մշակույթի տանը Տավուշի, Լոռու եւ Շիրակի ոստիկանները ենթարկվեցին ռմբակոծության։ Այդ դեպքը շատ հարցեր է առաջացրել եւ կարիք ունի բարձրաբանման։ Օրինակ, ինչու նրանք տեղակայված էին մեկ վայրում, ով էր դրա մանատարը, ինչու ոստիկանական համազգեստով էին, ինչու համապատասխան հանդերձանք չունեին, ինչ կարգավիճակով էին նրանք եւ այսպես շարունակ։ Արդյոք կան մեղավորներ եւ համապատասխան քննություն արվում է։ Գիտեք, ես ձեր բարձրացրած հարցերից մեր ուշադրությունը կհրավիրեի ամենաառաջինի վրա, որովհետեւ իսկապես պետք է դիտարկել, թե ինչու են այդքան մեծ թվով մարդիկ հավաքվել մի տեղում, մի պայմաններում, երբ որ տարածքում օդային հետախուզություններ անընդհատ իրականացվում։ Ես ձեզ ասեմ, որ Հայաստանի քննչական կոմիտեում մահվան բոլոր դեպքերի վերաբերյալ առանց բացառության իրականացվում է քննություն։ Այսինքն մենք չունենք մահվան որևէ դեպք, որի հետ կապված քննություն չի իրականացվում եւ առավել եւս ձեր ասած դեպքը նույնպես պիտի լինի քննարկման առարկա։ Ես պիտի անկեղծ խոստովանեմ, որ քննության բոլոր մանրամասներին չեմ տիրապետում, որովհետև քննչական մարմինների գործունեության հարց է, բայց կարծում եմ նաև, որ կարող ենք նաև դուք որպես պատգամավոր եւ խորհրդարանը եւ կառավարությունը այո կարող է նաև որոշակի տեղեկատվություն ստանալ, թե ինչ ընթացքում է քննությունը, արդյոք թեկուզ միջանկյալ եզրակացություններ արվել են եւ եթե արվել են, ինչպիսին են դրանք, եթե իհարկե դրանք ենթակային կիսելու ոչ քննչական մարմինների հետ։ Արձագանք։ Այդ դեպքում ես հարցում կանեմ ձեզ եւ այն մասը, որը որ ես կտիրապետեմ եւ գաղտնիք չի լինի, կմնա իմ մոտ, իսկ այն մասը, որը որ հարազատներն են սպասում, ես կտեղեկացնեմ նրանց։ Ես կարծում եմ, գիտեք, որ դուք որպես պատգամավոր, այո, կարծում եմ, նաև կարող ենք, եթե մեր աջակցության անհրաժեշտությունը լինի,
որոշակի թույլատրելի չափով մենք ապահովենք հաղորդակցությունը ձեր, որ เป զի նաև դուք ձեր ընտրողներին հուզող հարցերի որոշ պատասխաններ, որոնք այս պահին կան, որովհետև կարող են լինել պատասխաններ, որոնք դեռ փորձաքննության արդյունքում պետք է լինեն, որ เป զի դուք հնարավորություն ունենաք նաև ձեր ընտրողների հարցերին պատասխանել։ Չնայած ես ասեմ, մենք բազմիցս մի քանի հանդիպումներ ենք ունեցել կառավարությունում, որտեղ ներկա են եղել նաև ձեր նշած միջադեպի հետևանքով զոհված մեր ոստիկանների հարազատներ, նաև քննչական կոմիտեի ներկայացուցիչներ եւ որոշակի հաղորդակցություն եղել է, բայց կարծում եմ, որ դուք էլ եթե մենք կարող ենք որևէ բան անել, որպեսզի դուք որոշ հարցերի պատասխաններ ստանաք, մենք կարող ենք իհարկե պատրաստական ենք աջակցել ձեզ այդ գործընթացում։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հարցերն ավարտվեցին, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Հարգելի падգամավորներ, ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի համաձայն հարակից զեկուցմամբ կարող են հանդես գալ մշտական հանձնաժողովների մշտական ներկայացուցիչներ, ինչպես նաև վարչապետի ներկայացմամբ կառավարության մինչև 3 անդամ։ Տեղեկացնեմ, որ հարակից զեկուցման համար հայտ է ներկայացել ֆինանսավարկային եւ բյուջետային հարցի մշտական հանձնաժողովը, հարակից զեկուցող որպես հանդես կգա ֆինանսավարկային բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի տեղակալ Արտակ Մանուկյանը, պարոն Մանուկյան, համեցեք մինչև 30 րոպե, հիշեցնեմ, որ եթե մենք այսօր մինչև ժամը 4-ը չսպառեցինք այս օրակարգը, ապա վաղը կշարունակենք։ Շնորհակալություն, ճիշտ ասած, վարչապետի ելույթից հետո ես կփորձեմ հնարավորինս կարճ, որպեսզի փորձենք տեղավորվել, ասեմ, որ զեկույցի քննարկումը նաև մեր հանձնաժողովում է եղել եւ պարոն Խաչատրյանի կողմից առաջարկվել է, որ մենք նաև հնարավորություն ունենանք որոշակի ֆինանսատնտեսական թվերի հնչեցնենք եւ այս համատեքստում է պայմանավորված նաև իմ ելույթը։ Ես կուզենայի 2021 այնուհանդերձ վերադառնալ բուն այն հարցին կամ օրակարգային հարցին, որի որ քննարկմանը մենք հիմա պետք է անդրադառնանք, դա 2020 թվականի տարեկան արդյունքներն են։ Եթե այս համատեքստում մենք դիտարկում ենք, մեծ հաշվով 2020 թվականին 2 ճգնաժամեր եղան, որոնք հանգեցրեցին նրան, որ 2020 թվականին մենք գործ ունենք ճգնաժամերի կառավարման հետ։ Եվ այս համատեքստում չափազանց կարևոր է նաև քննարկել այն թեզերը, որոնք հնչում էին, ինչ էր արել կառավարությունը եւ ինչ եղավ դրա արդյունքում, որտեղ իմ գործընկեր պարոն Խաչատրյանը, որ հարցերը ուղում է, նաև այս հարցերի հուսով եմ նաև քննիչ հանձնաժողովը, որ ձևավորվել է, կտա նաև այն հարցերի պատասխանը, որ թեզեր էին հնչում, եկեք 100,000 գումար բաժանենք, հետո